Այսպես տաղավարում հյուրընկալեմ առողջապահության ազգային ինստիտուտի ու ռուսկաբանության ամբիոնի վարիչ Վահետ Էրմինեյանին, շնորհակալ եմ, որ եկաք։ Ահագին հարցեր կան պարտադիր ապահովագրության հետ կապված առողջապահության, որովհետև նախագիծը կարդալիս հասկանում ենք, որ այն շատ անմշակեհում է։ Բայց արդեն 2027-ին մեզ ասում են, դե գիտեք, բարեկամներ, դուք պիտի օրինակ միջինում 150-200,000 դրամ գումար տաք, գուցե ավերադարձ, գուցե խնդիր չունենաք առողջական, բայց կարող եք օրինակ գնալ ստուգվել 10,000 դրամանոց ստուգումներով, դրա դիմաց վճարելով 200,000 դրամ։ Հայաստանի պես սոցիալական շատ խրթին վիճակում գտնվող երկրում արդյոք այս նախագիծը արդեն հասունացել է և ինչ օգուտներ ունի կամ ինչ օգտակարություն ունի բնակչության համար։ Շատ բարի, շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ այսպիսի քննարկումները պետք է շատ լինեն, և ի սկզբանե լինելով ապահովագրության կողմնակից, ես կարծում եմ, որ ամենակարևոր կետը դա մարդկանց բացատրելն է, համոզելն է, որ մարդկանց համար ուզում են լավ բան անեն։ Չգիտեմ ոնց կստացվի։ Չվստահ չեմ, որ ինքը կլինի այն, ինչ որ օրինակ ես պատկերացնում եմ ու ես կուզենայի տեսնել, բայց ի սկզբանե պետք է հասկանալ, որ պարտադիր ապահովագրությունը, որը կիրառվում է աշխարհի բազմաթիվ երկրներում, դա իրեն արդարացնող և լավ բան է։ Երբ որ մարդը, հատկապես երբ ծանր հիվանդության հետ է առնչվում, չի սկսում մտածել, թե որտեղից գումար գտնի, այլ մտածում է միայն ու միայն իր առողջության մասին։ Երբ որ նրա հարազատները չեն մտածում տունը վաճառելու, մեքենան վաճառելու, ունեզրկվելու, վտանգի առաջ կանգնելու գաղափարի մասին, այլ միայն ու միայն մտածում են իրենց հարազատի առողջության մասին։ Բոլոր տվյալները ցույց են տալիս, որ Հայաստանում բազմաթիվ քաղաքացիներ, բազմաթիվ ընտանիքներ, երբ հանդիպում են ծանր հիվանդությունների, ամենահաճախ իհարկե դա վերաբերում է ուռուցքային հիվանդությունների, նրանք պարզապես աղքատանում են, նրանք ունեզրկվում են, նրանք կենցնում են իրենց բնակարանը, տունը, հայտնվում են շատ մեծ պարտքերի, տոկոսների, սրա տակ։ Այսինքն գաղափարը լավն է, շատ բարձր վեհ լավ գաղափար է, որպեսզի մենք կարողանանք ստանանք մի հատ այնպիսի առողջապահական համակարգ, երբ մարդիկ չհրաժարվեն բուժվելուց, չհրաժարվեն ստուգվելուց, չհրաժարվեն իրենց առողջության մտածին մտածելուց, մենակ մի բանի պատճառով, որ իրենք փող չունեն։ Այսինքն առաջին հայացքից, եթե մենք նայում ենք, սա շատ լավ, շատ մարդասիրական, շատ վեհ գաղափար է։ Ուրիշ հարց, որ անշուշտ պետք է շտկել ու շտկել, որովհետև ես անձամբ տեսնում եմ բազմաթիվ բացթողումներ, և ես անձամբ ունեմ բազմաթիվ հարցեր։ Տեսեք, ես դիտում էի ձեր ներածական խոսքը, և երբ դուք նշեցիք 150-200,000 գումարը, ես դες վստահեցնում եմ, որ այդ գումարը առաջի անգամ հնչեցվել է ընդամենը օրեր առաջ, մի միջոցառման ժամանակ, որի մոդերատորը ես էի, և որի ժամանակ կներեք, բայց համարյա ստիպողաբար խնդրել եմ վերջապես հնչեցնել այդ տիվը, որովհետև մեր բոլոր լրագրող գործընկերները, որոնց ինձ դիմում էին, ասենք թե խոսում էին, ասում էին, մենք դիմում ենք ֆինանսների նախարարություն, ֆինանսների նախարարությունը ասում է, մենք չգիտենք, առողջապահության նախարարությունը մեզ չի ասել, որ մենք էլ դրա հիման վրա հաշվենք։ Ավելին ասեմ, այդ նույն միջոցառման հրավիրված էր նույն ֆինանսների նախարարությունը, ասեմ, դե ասեք թիվը, ասում են, մենք չգիտենք։ Եվ այո, ծրագրի ղեկավարներն են, որ այսօր արդեն հնչեցնում են այդ թիվը։ Թիվ հնչեցվել էր նախկին նախարարի օրը, Արսեն Թորոսյանի օրով, երբ որ հնչեցնում էր տոկոս աշխատավարձից, եթե չեմ սխալվում, 6-6.5%-ի մասին էր խոսքը, հիմա մոտեցումը փաստորեն փոխվել է, հնչեցվում է թիվ 160-ից, թե 150-ից, մինչև 200,000-ի կարգի։ Հիմա նոր դրանից հետո պիտի որոշվի, թե դա ինչ է տալու, թե դա ինչ կարող է ծածկել, ինչ կարող է անել։ Ամենակարևորը իմ կարծիքով դա փաթեթն է, այսինքն ինչ եմ ստանում ես վճարելով տարեկան 150 կամ 200,000։ Եթե ես ստանում եմ այն, ինչը այսօր ինձ տալիս է պետ պատվեր ասածը, ապա կներեք, դա ինձ բացարձակապես չի ուրախացնում։ Տեսեք,
Ամենակարևոր հարցերից մեկը, որ այսօր հնչեցվում է, եթե մենք հարցը դնում ենք սենց, որ մարդիկ այ հանդիպում են ծանր հիվանդության ու հետո ունեզրկվում են, փող չունեն ու չեն կարողանում այս կոմենք, որ հիվանդությունն է նա։ Առաջին ամենակարևոր հիվանդությունը դա ուռուցքային հիվանդությունն է։ Ուռուցքաբանության մեջ մենք ունենք բուժման հիմնական 3 մեթոդ, դա վիրաբուժությունն է, որ այսօր պետությունը պատիվ իրեն անում է անվճար։ Դա ճառագայթային թերապիան է, որը որոշ սարքերով արվում է անվճար, որոշ սարքերով համավճարի սկզբունքով, եւ ամենաթանկ հաճույքը քիմիոթերապիան, որը պետությունը այսօր չի կարողանում վճարել, որովհետեւ դա թանկ է, Եվ այստեղ հարցեր հնչում, իսկ ինչ փաթեթ է պատրաստվում քիմիոթերապիայի պարագայում, այսինքն այն, որ պետք է չունեզրկվեմ, պատասխանը ինձ չի գոհացնում, երբ ես լսում եմ, որ խոսքը վերաբերում է 1.6 միլիոնի չափով գումարի շրջանակներում փոխհատուցմանը, որովհետև 1.6 միլիոնը կարող է 1 կամ 2 ամսվա կամ 1-2 կուրս քիմիոթերապիայի գումարը կազմել։ Եվ հավատացեք, 1.6 միլիոնով մարդիկ չեն ունեզրկվում։ Եթե իմանան, որ այդ 1.6 միլիոնն է, հարևաններով, ընկերներով, հարազատներով կհավաքվեն, կտան։ Բայց եթե ես պիտի 200 000 տարեկան, իմ ընտանիքի ամեն անդամը 200 000 տարեկան գումար մուծի, այսինքն շատ ներողություն եմ խնդրում, եթե ընտանիքում 5 անդամ կա, այդ 10 տարեկան 1 միլիոն դրամ դու տալիս ես միայն պարտադիր ապահովագրության։ Ու հետո եթե պարզվի, որ ինձ ասեն, դե գիտես ինչ, մի 1.6 միլիոնը տալիս ենք, մնացածը գնա արդեն, դու ես տալիս, այդ արդեն չեղավ։ Այդտեղ շատ ազնիվ կերպով նախարարությունը ասում է, գիտեք ինչ կա, եթե դուք մեզ համեմատում եք, ասենք, թե եվրոպական երկրների հետ, կներեք, բայց երբ որ մենք ասում ենք 17-ից 20 000, հա, ամիսը գումար ես տալիս, եվրոպական երկրներում կամ Ամերիկայում ոչ ոք 40 կամ 50 եվրո կամ դոլար չի տալիս, նրանք տալիս են շատ ավելի շատ, տալիս են ամիսը մի քանի 100, եւ այո, նրանց պարագայում փակվում ամեն ինչ։ Այսինքն ասում եմ, եթե դու ուզում ես, որ մենք ամեն ինչ փակենք, արի մի քանի 100 դոլար դուր։ Ահա։ Չունենք, մենք չենք կարող հիմա, չէ, ես ամեն ինչը երկու կողմ ունի, ես եւ լավն եմ ասում, եւ վատն եմ ասում։ Հիմա իրականում փաստացի կարևոր չի, դու ապրում ես Հայաստանում, թե ապրում ես Զիմբաբվեում, թե ապրում ես Ամերիկայում, այդ դեղը ունի իր գինը։ Եվ բոլորի համար այդ գինը նույնն է։ Եվ այո, եթե ես տարեկան վճարում եմ, ամիսը վճարում եմ 40-50 դոլարի կարգի գումար, ապա այո, ես չեմ կարող ակնկալել շատ ավելի մեծ փոխհատուցում, քան ասենք 1.6 միլիոնն է։ Լուծումը հարստանալն է, պետության հարստանալը, ոչ թե անհատների, որը որ կբերի նաև այդ ավելացող գումարներ հարկերի ձևով, ավելացող գումարներ նույն այդ առողջապահական դուրքերի ձևով, եւ որը որ կբերի։ Այսինքն պետք է սկսել հասկանալ, որ իդեալական չի լինելու, պետք է սկսել հասկանալ, որ այնպես չի լինելու, որ այ այսօրվանից ամեն ինչը այն որ ցն ծփում է, եւ ինչքան ուզում ես, ինչ ուզում ես, քեզ ամեն ինչով ապահովել չէ, դա չի ապահովվելու, բայց պետք է սկսել։ Արդյոք մասնագիտական հանրույթի հետ առողջապահության նախարարությունը, պրոֆիլային գերատեսչությունը շփումներ ունեցել է թե ոչ, թե սա տեղի ունեցել հետևյալ կերպ։ Առողջապահության նախարարությունը ինքի նախաձեռնությամբ իր ներսում այս քննարկումը իրականացրել է, նախագիծը մշակել է, ինքն իրեն որոշել է, որ այդ նախագիծը պիտի ներկայացվի կառավարություն, և այսպիսով փորձել են այն որևէ կերպ անցկացնել։ Ձեզ հետ շփումներ եղել են, մասնագիտական հանրույթի հետ շփումներ եղել են։ Մասնագիտական հանրույթի հետ շփումներ միշտ են եղել։ 30 տարիների ընթացքում բոլորը գիտեն, ցանկացած բժիշկ, ցանկացած ոլորտի կազմակերպիչ գիտի, որ ապահովագրությունը լավ բան է, պետական բան է։ Ուրիշ բան, որ չի եղել համապատասխան խիզախություն ղեկավարների կողմից, չի եղել այդ հարվածի տակ մտնելու վստահություն, գուցե որոշակի անձնական շահեր, որոնք որ ստիպել են ամեն նոր եկած նախարարին գցել այդ ամեն ինչը, ասում է, հաջորդի գրպանը։ Հիմա այս իշխանությունը վերջապես ասում է անելու են, ճիշտ ասում է անելու են 27 տվին, ու ոչ ոք չգիտի 27 տվին իրենք կլինեն թե չէ, ասենք թե, բայց ես հուսով եմ, որ գոնե մեկը կհասցնի այս աշխատանքը մինչև վերջ, շտկելով ամեն ինչ անելով։ Ես դες ավելի կարող եմ, եթե դու ես հետաշխրումա պրոբլեմներ, ես դες կարող եմ անցնել պրոբլեմների վրայով, հա։
Այսինքն մենք հավաքեցինք, լավ, ամենակարևորը ես դիտում եմ, որ նախ եւ առաջ ժողովրդին համոզելն է։ Այսինքն չի կարելի մարդկանց ասել, օ խելոք մնացեք վաղվանից մարդահայց կան գումար պետք է բերեք։ Մարդը 200 դրամ պիտի տա։ Հա, հա։ Ամենակարևորը մարդկանց համոզելն է, որ գիտեք, դա վատ բան չի, ժողովուրդ ջան, որ այդ թվերով, բացատրելով, ասելով, ամեն անգամ նստելով, ճանով, ջիկյարով, ասելով, որ իրար հետ ենք, ոչ թե ձեզնից ուզում ենք փող կողանանք, ոչ թե ձեզնից ուզում ենք ձեր հաշվին հարստանանք, բան այլ ուզում ենք այնպես անենք, որ դուք հիվանդանալու ժամանակ նեղը չընկնեք։ Անցանք, համոզեցինք, բրցանք, անցանք գործի։ Հիմա տեսեք, մեր առողջապահական հիմնարկների ճնշող մեծամասնությունը դրանք սեփականաշնորված են եւ դրանք մասնավոր բիզնես են։ Ես մասնավոր բիզնեսի տերն եմ, դուք պացիենտն եք, որը ունի ապահովագրություն։ Դե արիստեղ։ Հիմա ուրեմն քեզ պետք է, ես կատե անեմ, MRT անեմ, աշխարհի ցողանալիստները խիստ պետք են անհրաժեշտ են։ Էս, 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 էս։ Ինչ եք անում դուք։ Եմեք այդ ամենը ծրի։ Օրեք խնդրեմ, ես դեմ չեմ։ Ինչ անպետությունը, պետությունը դառնում է կթու կովիդերում, որին ասում են դե այդ ամեն ինչը փողը դուք։ Էս է կթու կովիդերը դա։ Բա որտեվ հավաքել ենք, հիմա պետք է ինչ որ մեկը դա խլի տանի։ Դրա համար ինչ է պետք անել, դրա համար պետք է ունենալ հստակ չափորոշիչներ, որպիսի եթե Վահեն նշանակել է ինչ որ անիմաստ հետազոտություն, պետությունը ասի, այ ջան, գիտես ինչ, կային կատեն, որ արել ես, կամ են MRT-ն արել ես, որին որ ցուցում չունեիր, այ դրա փողն էլ ինքդ էլ կտանես ձեր հիվանդանոցի բանում, դրա մարքով կմուծես։ Ես դրա փողը չեմ տալու։ Այսօր այդ չափորոշիչները չկան։ Այսինքն, եթե մենք օրինակի համար վերցնենք ու հենց հիմա այդ ապահովագրությունը մտցնենք, եթե ես հավատացնում եմ այն 200,000-ները, բոլոր ամբողջ 2.9 միլիոն մարդու համար հավաքելը, մի ամսում կվերջանա։ Մի ամսվա մեջ կփոշիանա, կվերջանա։ Բժշկական բիզնեսով զբաղվող մարդը 100% կոչնչացներ են։ Կտանեն։ Դրա համար հիմա նախատեսված է տարեկան մի քանի 100 պրոտոկոլների մշակում պատրաստում։ Դրա համար ասում են 27 թիվ։ Կմշակվի կարվի թե չէ, ես չգիտեմ, ես չեմ դրա պատասխանատուն։ Պատասխանատուները, եթե վստահ են, որ իրենք դա կկանեն եւ կկարողանան ապահովել, որպեսզի գումարները ոչ թե ինչ որ մեկը զեն տանի, այլ ինքը կարողանա դա հստակ պահպանել եւ օգտագործել նպատակային, հարց չկա։ Գալիս է ուրիշ հարց։ Իսկ ինչ գների մասին ենք մենք խոսում։ Ով այդ գները որոշելու ինչն ամենա։ Ով այդ գները որոշելու, որտեղ այսօր մենք ունենք մեր երկրում երկու գնագոյացման եւ գնացուցակ, այսպես։ Մեկը դա պետ պատվեր ասածնա, մեկը դա վճարովի ծառայություններն է։ Իմ ամենահաճախ կատարվող վիրահատություններից մեկը, օրինակով եմ վերում, արգանդի լապարոսկոպիկ էքսցերպացիան, արգանդի լապարոսկոպիկ հեռացում։ Մասնավոր կլինիկայում, որտեղ որ ես աշխատում եմ, այդ վիրահատությունը կազմում է մոտապես 650,000 դրամ։ Պետությունը այդ վիրահատության համար վճարում է 280,000 դրամ։ Բնականաբար մի պարագայում ես ստանում եմ վարձատրություն 650,000-ից, մյուս պարագայում ես ստանում եմ 280,000-ից։ Հիվանդանոցը ստանում է 650, 280,000։ Ես մենակ մի վիրահատության օրինակով եմ ասում։ Երբ որ դու խոսում ես մասնավոր հիվանդանոցների ռեկավարների հետ, ասում ես, բա ո՞նց եք դուք այն 280-ի մեջ տեղավորվում։ Ասում եմ, դե գիտես, այն վճարովի ծառայությունների հաշվին կարողանում եմ սա յոլա տանել։ Բարեգործությունը անում կապիտալ։ Դե հիմա, ինչ որ անում է, չի անում, դա չքննարկենք։ Բա հիմա եթե հանկարծ մենք բերեցինք բոլորին մցրեցինք 280-ի տակ, կարողանալու ենք։ Այդտեղ ես այդ հարցը տվել եմ, ասել եմ, մենք որ սկզբունքով ենք աշխատելու, մենք աշխատելու ենք մեզ պետ պատվերի, թե այսօր շուկայական գների սկզբունքով։ Ինձ պատասխանել են, ասել են, չէ, պետ պատվեր չի լինելու, բայց նաև շուկայականն էլ չի լինելու, փորձելու ենք միջին ինչ-որ մի բան։ Միջին ինչ-որ մի բանի պարագայում դուժելու է ով, դուժելու է բժիշկը, որը այսօր ունի վճարովի ծառայություններ եւ ունի դրանից ստացվող եկամուտներ, եւ եթե հանգարց այդ ամեն ինչը իջավ, կճանալու է նրա եկամուտները։ Ինչ անելու դե դեպքում զարգանալու է կոռուպցիոն ռիսկերը։ Այսինքն հավատացնում եմ ձեզ, որ դուք ոչ միայն 200,000-ն եք տարեկան վճարում, հին հայկական ադատներով, որը որ ոչ մեկին ձեր չի տալիս։ Դրա համար մենք այդ հաշվարկների հիմքում պետք է նաև իսկապես հասկանանք, թե մենք ինչ
ո՞նց ենք հաշվելու, ինչ ենք անում։ Ես կարծում եմ, որ այսօր ընդամենը հնչեցվում այդ 162,000-ը, բայց այդ 162,000-ը դա շատ նախնական թիվ է, որովհետև դա ենթակա է շատ ու շատ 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 վերափոխումներ։ Կարող է այդ 200,000-ը պարզվի, որ պետք է դառնա 400,000։ Ինչ խնդիր է լուծում պետության համար պարտադիրապահովագրությունը։ Օքեյ, եթե քաղաքացու վրա դնում ենք պարտավորություն, ինչպես մեքենայի ապայի պարագային, որ գնացեք, ձեր հարցերը ինքներդ լուծեք եւ իրար վրա մի կրակեք մեքենան խփելիս։ Հիմա պետության համար ինչ խնդիր է լուծում։ Ստրատեգիական խնդիր է լուծում։ Որովհետեւ տեսեք, էլի հետ գանք մեր ուռուցքային հիվանդություններին, հա՞։ Ուռուցքային հիվանդությունների պարագայում գաղապարը այսպեսին է. շուտ հայտնաբերեցիր հիվանդը բուժված, ուշ հայտնաբերեցիր հիվանդը մահանալու է։ Ընդ որում լիքը փող է ծախսելու ու հիվանդը մահանալու է։ Եթե ապահովագրություն է գործում, ապահովագրությունը իր հետևից բերում է առաջնային ուղակի զարգացում, այսինքն պոլիկլինիկաների զարգացում։ Եթե ապահովագրություն է գործում, նշանակում է գործում է ավելանում է կանխարգելիչ հետազոտությունների քանակը, այսինքն ավելանում է վաղ հայտնաբերված հիվանդությունները, նախա հիվանդությունները, ու դու կարողանում ես կանխարգել, ու եթե այս պահին դու լիքը փող ես ծախսում, ապա 20 տարի հետո կարող է քո ծախսերը անգամներով պակասեն։ Կարող է պարզվի, քո ժողովուրդը այնքան սկսեց առողջանալ, այնքան շուտ հայտնաբերվեց, որ դու այն մեծ ծախսերի կարիքը արդեն ունենում ես 1000-ից 1։ Պետությունը լուծում է ստրատեգիական խնդիր։ Պետությունը անցնելու է մի հատ դաժան ծանր ճանապարհով, որի ընթացքում այնքան են հարվածելու, որ էլ չասած, այդ թվում նաև և բժիշկներն են դժգոհելու, և քաղաքացիներն են դժգոհելու, և երկուսը իրար հետ են գնալու դժգոհելու, բայց եթե անկեղծ լինենք, եթե համակարգը աշխատեց, չգիտեմ մենք ոնց, բայց մեր երեխաները կլինեն ավելի առողջ ու կապրեն ավելի առողջ հասարակության մեջ։ Եվ ամենավերջում, ամփոփելով միշտ ամենայն հավանականությամբ, վստահաբար միջազգային փորձը որևէ կերպ ուսումնասիրել են, չէ՞, բոլոր բաները անելու համար։ Հայաստանը երիտասարդ պետություն է, 30 տարեկան պետություն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգները 10 անգամ ավելի մեծ ինստիտուցիոնալություն ունի, քան Հայաստանի Հանրապետությունն է։ Երբ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եկել հասել են պարտադիրապահովագրությանը, նրանք այնքան ամուր ինստիտուտներ են պետության ներսում արդեն ունեցել, որ խնդիր չի առաջացել անհանգստանալու, իրագործելի այդ գաղափարը, թե ոչ, հաշվի առնելով Հայաստանի պետական ինստիտուցիոնալությունը, համակարգերի ինստիտուցիոնալությունը, հավանական է, որ այս ծրագիրը իրագործվի։ Ուրեմն ասեմ, որ բերեցիք ամենաանհաջող օրինակը Ամերիկայի պարագայում, որովհետև ամերիկյան համակարգը այս առումով շատ հեռու է առաջատար լինելուց, և այնքան թերություններ, վերցրեք շվեցարականը, կարծոյի մեծ բրիտանականը, այնքան ինչ շվեդականը վերցրեք, այնքան ինչ կար ամերիկան պրոբլեմ ունի իր ապահովագրության հետ, որից նաև հայերը սիրում են օգտվել, երևի ուրիշ ոչ մի տեղ չկա, այնպես որ եկեք ամերիկյան տարբերակով հաստատ չգնա, գնանք Շվեդիա, գնանք Նորվեգիա, գնանք Իռլանդիա, տարբերակներ շատ կան, կան շատ հաջող, կան շատ ну sense միջին կարգի ծախողվածներ, որպես այդպեսին կարելի ասել, որ չկան, և ինքը մեխանիզմը իրան վաղ թե ուշ արդարացնելու է։ Անշուշտ կան բազմաթիվ խնդիրներ կազմակերպչական։ Տեսեք, ամենասկզբում դուք նշեցիք, օրինակ ասեցիք, ոնց այդ գումարները տնօրինվելու, վերահսկելու։ Այսօր օրինակ պետության հայեցակարգում, որ նշվում է, ասում ես ստեղծվելու է հիմնադրամ, պետական հիմնադրամ, ու այդ պետական հիմնադրամը արդեն անելու է։ Այստեղ օրինակի համար ամենայն իրավունքով մասնավոր ապահովագրական ընկերությունները ասում են, բայց ինչի՞, մենք չէ՞ որ մենք արդեն գոյություն ունենք, եկեք մեզ հետ աշխատեք, և իրանք մի հատ շատ հետաքրքիր բան են նշում, ասում են, եթե դա լինի պետական հիմնադրամ, դա կլինի պետությունը տվեց պետական հիմնադրամին, գնաց, այսինքն այդ պետությունը պետություն ինքն իր հետ խաղարեց, իսկ այստեղ կլինի պետություն մասնավոր, մեկս մյուսին կկարողանանք վերահսկել։ Առաջի հայացքից շատ խելոք լավ բան են ասում, որին որ ես անձամբ կտրականապես դեմ եմ, որովհետև եթե տեսնենք, թե ինչպես են աշխատում այսօր մեր մասնավոր ապահովագրական ընկերությունները, որոնց հետ ես անձամբ համարյա ամեն օր կոնֆլիկտ եմ ունենում, հա, ասում եմ, լավ, ինչ ուզում եք արեք, մենակ դրանք չլինեն։ Բիզնես է, էլի։ Որովհետև ասենք, թե այսօր մասնավոր ապահովագրական ընկերությունների մեծամասնությունը ունի իր սիրած
հիվանդանոցները, ունի տարբերակներ, որ այ, եթե դու դիմես այս հիվանդանոց, կամ եթե դու դիմես այս բժիշկին, մենք կոնե ամբողջությամբ կփոխատուցենք, իսկ եթե դու դիմես այս մեկին, մենք կարողանանք փոխատուցենք, չգիտեմ, մի 30%-ը մնացածը դու ես տալու։ Ու պատկերացնու եք հանգարց վաղը պարզվի, որ ես համընդհանուր ես ապահովագրությունը հանգարց սկսի այտենց բաներ անել, այս մի հիվանդանոցի հետ այնպես, այն մի բժիշկի հետ այնպես, Աստված ճանի։ Հուսանք, որ այս 4 տարին ֆորան կա, որպեսզի ծրագիրը ամբողջությամբ մշակվի, եւ հույս ունեմ, որ մասնագիտական հանրույթը այդ քննարկումներին եւ մշակումներին իրապես ուղիղ մասնակցություն ունենա։ Պարոն Մինասյան, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ այս կարևոր թեմայով եկաք մեր տաղավար, մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է առողջապահության ազգային ինստիտուտի ռուսկաբանության ամբիոնի վարիչ Հովհետ Մինասյանին։ Մնացեք մեր եթերում, շարունակում ենք։